Ռուսաստանը բնակ միլիարդատեր Տաշիր գրուպ ընկերության նախագահ Սամվել Կարապետյանի եղբորորդուն Նարեկ Կարապետյանին մեղադրանք է առաջադրվել առանձնապես խոշոր չափերով շորթում կատարելու հոդվածով։ Նրա նկատմամբ խափանման միջոց է ընտրվել ստորագրությամբ չհեռանալը։ Նարեկը հանրապետական խմբակցության նախկին պատգամավոր Սերժ Սարգսյանի աշխատակազմի նախկին ղեկավար Կարեն Կարապետյանի որդին է։ Հեղափոխությունից հետո ընտանիքով Հայաստան տեղափոխված 30-ամյա գործարար Վահե Պարազյանն այս գործով տուժող է ճանաչվել։ Ազատության հետ զրույցում նա ասաց, 10 միլիոն եվրո իրենից պահանջած Նարեկ Կարապետյանի հետ Երևանում երկու անգամ է հանդիպել, երկու անգամ էլ ծեծեի ենթարկվել Կարապետյանի ու նրա թիկնապահների կողմից։ Ըստ տուժողի, միջադեպի օրը Նարեկ Կարապետյանն իրեն ասել է, Ռուսաստանում մտել են գործարար հորեղբոր բիզնես դաշտ, երկու տարում 10 միլիոն եվրո աշխատել ու հիմա այդ գումարը պետք է իրենց տան։ Պարազյանն ասում է, 10 միլիոն եվրո իրենք չեն էլ աշխատել։ Պարապունքից դուրս էի գալիս, այդ մայթի վրա եկան, հետևից ձայն տվեց։ Ֆրացի տեսնեմ Նարեկ Կարապետյանը շատ ագրեսիվ բանով մոտեցավ ինձ, հետ էլ մի հատ տղա էր, հարցրեց, «Վահե, դու ես»։ Ասացի, «Հա, ինչ կա»։ Դրանից հետո հարվածեց։ Գտա իր համար իրան զանգահարեցի, ասեմ, «Ես մենակս գալիս եմ ձեր ռեստորան, գիտեմ դուք ստեղ ռեստորան եք բացել, ուզում եմ քո հետ հանդիպեմ, հասկանեմ ինչ ա պատահել»։ Ես մոտեցա իրեն, նստած էր ինքը սեղանին, իր շուրջ շրջապատված իր թակնապահներով մոտավորապես 10-15 հոգի մարդ։ Ես այդ ես խոսացել եմ մեր ղեկավարության հետ և մենք եկել ենք այն եզրակացության, որ չկա ոչ մի բան խոսալու, կա ընդամենը միակ ելք ձեր ընտանիքի համար, էդի այն է, որ դուք այդ փողը պետք է բերեք տակ մեզ։ Մենք ասում ենք, մեզ էլ պետք չի դա այդ փողը, դուք գիտես մենք ինչ հնարավորության տեր ենք, մենք ստեղ ֆոնդ ունենք, որը Ղարաբաղի համար է օգտագործում այդ ֆոնդը։ Տվեք մենք այդ ֆոնդը, գցենք այն ֆոնդի, մենք այդ ֆոնդին կուղարկենք Ղարաբաղին իր բարերը մեկ բան անեն, գրեֆ անենք Ղարաբաղին։ Ես ասում եմ, իմ հաշվին դուք ուզում եք Ղարաբաղին գրեֆ անեք, գրեֆ անող եք, գնացեք արեք։ Պարազյանը պնդում է, որ այս զրույցից հետո Նարեկ Կարապետյանն ու իր թիկնազորի անդամներն իրեն ու ընկերոջը ծեծի են ենթարկել։ Ըստ տուժողի, ամեն ինչ սկսել է այն բանից, երբ տարիներ առաջ իրենք մասնակցել են Գազպրոմի հայտարարած մրցույթներին և դրանցից մի քանիսը շահել։ Երկու տարի անց, սակայն, Պարազյանի խոսքով, իրենց 100-ից ավելի պայմանագրերը Ռուսաստանում միակողմանի խզվել են։ Բացատրելով այն պահը, որ Տաշիր գրուպի սեփական Սամվել Կարապետյանը իր լծակները օգտագործելով ամեն ինչ արել է, որ մենք այդ Գազպրոմի մրցույթներից դուրս գանք, որից հետո միանգամից խաղարկություն դրեցին և այդ խաղարկության այդ բոլոր տենդերները գնացին Տաշիր գրուպի մեջ մտնող կամպանիաների մեջ։ Չբավարարվելով այդ ամեն ինչով, նոյեմբերի 1-ին 2016 թվականին ինձ վրա հարուցեցին քրեական գործ, որի պատճառով ինձ տեղափոխեցին քաղաք Կալուգա և ձերբակալեցին։ Իրենից միայն շորթում էր, հետո նաև ավելացեցին Արևանգում, դրանից հետո ինձ սպառնացին, որ քեզ սպասում եմ մոտավորապես 15 տարվա ազատազրկում։ Ինձ իրանց ուղարկել են մարդիկ, ադվակատներ են եղել իրանց կողմից մարդիկ, որ իրանց բանը փոխանցել են։ Տարուկես ես նստելուց հետո իրանք շինծու գործ հարուցածը պրավալ է գնում լիովին և վերա կվալիֆիկացիա են անում, ես դուրս եկա զալոգով, գրավով, որից հետո մենք ընտանիքով որոշեցինք ես հեղափոխությունից հետո, իմանալով, որ Սամվել Կարապետյանի լծակները ստեղել չեն գործում մաքսիմալ, մենք բոլորս որոշում կայացրեցինք գանք Հայաստան։ Պարազյանին և ընկերոջը 10 հոգով ծեծի ենթարկելու մասին նաև քնչական կոմիտեն է իր հայտարարությունում նշել, ընդգծելով, որ արդեն նաև առերեսումներ են կատարվել։ Տաշիր գրուպ ընկերության նախագահ Սամվել Կարապետյանի եղբորորդուն Նարեկ Կարապետյանի փաստաբան Արմեն Ֆերոյանն ազատությանն ասաց, որ իր վստահորդը չի ընդունում առաջադրված մեղադրանքը և պնդում, Պարազյանի խոսքերն իրականության հետ աղերս չունեն։ Այդ երեկությունը բացարձակապես սուտ է, ինքը հանրապես կապ և առնչություն չունի իրականության հետ, իմ վստահորդը իրեն չի ծեծել, իմ վստահորդը իրենից գումարներ չի պահանջել։ Ես շատ ցավում եմ, որ մեր քնչական մարմինը ընդամենը մեկ ցուցմունքի հիման վրա այսօր մարդուն մեղադրանք է առաջադրում և մենք այդ առաջադրված մեղադրանքը բողոքարկել ենք Հանրապետության գլխավոր դատախազին։ Լիահույս ենք, որ բազմակողմանի օբյեկտիվ և լրիվ քննության արդյունքում բոլոր հարցերը կստանան իրենց իրավաչափ պատասխանները։ Հուլիսի 3-ին հանդիպում եղել է Պարազյանի և ձեր վստահորդի միջև։ Այո, հանդիպում եղել է, որոշակի կոնֆլիկտ եղել է, բայց ոչ թե Նարեկ Կարապետյանի հետ, այլ Տիգրան Ասլանյանի հետ։ Իրար քաշքշել են, բայց Նարեկ Կարապետյանը ընդամենը փորձել է բաժանել և հաշտեցնել նրան։
Թեև Վահե Պարազյանն ընդունում է, որ Ռուսաստանում իրեն մեղադրանք է առաջադրվել շորթման ու արևանգման հոդվածներով, ինքն էլ գրավի դիմաց է ազատ արձակվել, բայց նաև պնդում է, դա Կարապետյան ընտանիքի պատվերն է։ Նարեկ Կարապետյանի փաստաբանն իր ունեցած տեղեկություններով է հերքում այս պնդումները։ Ըստ իմ ունեցած տեղեկությունների, Վահե Պարազյանը կալանքի տակ է գտնվել Ռուսաստանի Դաշնությունում այն բանի համար, որ նա ինչ-որ չեչենների հետ գալով հանցավոր համաձայնության առևանգել են հայ գործարարի, ծեծել են ու գումարներ են պահանջել։ Ըստ իմ ունեցած տեղեկությունների ինքը դրա համար է կալանքի տակ գտնվել։ Հետևաբար դրա հետ Կարապետյանների ընտանիքը որևէ կապ եւ առնչություն չունի։ Անտեղի է ասել, թե իրանց մեղքով ես գտնվել եմ կալանքի տակ։ Մինչև հիմա իր նկատմամբ ես գիտեմ, որ այդ գործը քննվում է եւ ինքը ընդամենը գրավով ազատ է աշխատ։ Երկու կողմն էլ արդար քննության հույս ունեն։ Պնդում են, որ մեղավորը պետք է օրենքի ողջ խստությամբ պատժվի նոր Հայաստան։ Редактор